Եւ ամբողջ խնդիրը հետեւյալումն է։ Ես ձեզ ասում եմ, որ այսօր ժողովրդավարության խնդիր կա, դուք ասում եք, բա նախկինում։ Գիտեք, այդ արդեն արգումենտ չի, բա դուք։ Ես չեմ փորձում որևէ կերպ բան անել, արդարացնել կամ փորձել գնահատականներ տալ նախկինի վերաբերյալ։ Ես հարցնում եմ ձեր իշխանության մասին։ Ես հարցնում եմ ձեր իշխանության օրոք եղած խնդիրների եւ ժողովրդավարության խնդիրների մասին։ Հերիք չի ձեզ ինչ հարց տալիս են, ասում են նախկինում։ Հա, նախկինում լավ չէր, նախկինում սխալ էր, բայց դա նշանակում է, որ դուք պետք է այսպես լինի, Շատ լավ, քանի որ դուք մի հատ էլ արձագանքեցիք, մի հատ էլ ես արձագանքեմ ձեր արձագանքին։ Եկեք, որպեսզի անձամբ իմ եւ անձամբ ձեր հետագա բոլոր հնարավոր հանդիպումները, քննարկումը ֆիքսված եւ փոխադարձ ընդունելի կանոններով ընթանա, խնդրում եմ, ձեր վերջին արած հայտարարությունը եկեք մանրամասնենք եւ միասին հայտարարենք, թե նախկինում ինչքան վատ էր։ Երբ որ դուք բոլոր նյուանսներով հրապարակային կընդունեք, որ նախկինում Հայաստանը ժողովրդավար չի եղել, որ նախկինում Հայաստանում ընդդիմադիրներին կարային սպանեին, որ նախկինում Հայաստանում եւ այլ այդ կոմպոնենտները վերլուծենք, անենք հայտարարություն, որից հետո թե ես ձեր հետ խոսալուց մի անգամ էլ կասեմ նախկիններ կամ նախկինում ոչ մի ժողովրդավարություն, ես մի հատ հրապարակային ներողություն կխնդրեմ։ Մի քիչ առաջ ակնարկ տեսա, շարունակեք նույն կերպ։